Ներքին գործերի նախարարության սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության նախաձեռնությամբ հերթական ուսուցումն անցկացվեց Էրեբունի վարչական շրջանի ղեկավարի աշխատակազմի համար։ Բնակչությանը տարվող աշխատանքների վարչության պետ Սյուզաննա Կակոյանը ներկայացրեց սեյսմակայուն շինարարության նոր մոտեցումները, սեյսմապաշտպանության հատուկ համակարգերը եւ Հայաստանում դրանց կիրառումը։ Քննարկվեց նաև Էրեբունի վարչական շրջանում առկա խոցելի շենքերի, այդ թվում նախակրթական ուսումնական հաստատությունների հարցը։ Արդեն իսկ դադարեցվել է երկու մանկապարտեզի գործունեությունը սաների անվտանգությունից ելնելով։ Անդրադարձ կատարվեց նաև երկրաշարժից առաջ, դրա ընթացքում եւ հետո անհրաժեշտ սեյսմապաշտպանության գործողություններին, ինչպես նաև սեյսմակայուն դպրոցներում տարահանման եւ պատասպարման կազմակերպման նրբություններին։ Խոսելով Երևան քաղաքում կառուցվող շենքերի հարկայնության թույլատրելի շեմից, Սյուզաննա Կակոյանը նշեց, որ սեյսմավտանգ գոտում գտնվող Տոկիոյում օրեցօր ավելանում են երկնաքերները, նույնը հնարավոր է նաև Երևան քաղաքում։ Կարևորը ճիշտ հաշվարկներն են եւ որակյալ շինարարությունը։ Բնակչությանը տարվող աշխատանքների վարչության փորձագետ Սերոբ Դարփինյանը ներկաներին խորհուրդ տվեց սրտացավ եւ պահանջատեր լինել նոր շինարարություն նախաձեռնելիս, շարժվել ժամանակին համահունչ, ապահովելով անվտանգության հնարավոր նորմերը։ Բնակչության ուսուցումը եւ պետական համակարգի հետ սերտ համագործակցությունը եւս մեկ քայլ են աղետների ռիսկի կառավարման 2023-2030 թվականների ռազմավարության ծրագրի շրջանակում։